Բարև ձեզ հարգելի ունկնդիրներ։ Այսօրվա տեսանյութում ես ուզում եմ խոսել մի նոր գաղափարի մասին։ Սա պարզապես հերթական քննարկում չէ, այլ իրավական, գործնական և շատ կարևոր լուծում, որը կարելի է իրականացնել։ Ես կբացատրեմ, ինչ է այս համակարգը, ինչու է այն անհրաժեշտ հիմա, և ամենակարևորը, ինչպես կարող ենք այն կյանքի կոչել միասին։ Մենք բոլորս տարիներ շարունակ փնտրում էինք մի պատասխան, ինչպես կանխել քաղաքական անպատասխանատվությունը, ինչ անել, երբ բողոքները անտեսվում են։ Հիմա ես ձեզ կներկայացնեմ մի լուծում, որը կարող է փոխել խաղի կանոնները։ Ձեզ սպասվում է հստակ քայլերի ներկայացում, առաջարկ, ինչպես ստեղծել մի նոր ինստիտուտ, որը կպահանջի իրական հաշվետվություն մեր առաջնորդներից։ Եթե երբևիցե մտածել եք, բա ինչ անենք, ինչ կարող ենք անել, այս տեսանյութը հենց դրա պատասխանն է։ Դիմում եմ բոլոր բլոգերներին, յութուբյան ալիքներին, մտահոգ քաղաքացիներին և հասարակական կազմակերպություններին։ Ժամանակն է միավորվելու հանուն պատմական քայլի։ Տարիներ շարունակ մենք չենք կարողանում ելք գտնել իշխանությունը զավթած անհատների կանգնեցնելու, որոնք անում են պետության և ժողովրդի շահերին ընդդեմ գործողություններ, օրենքներ։ Ցույցերը չեն օգնում, իսկ կուսակցությունները լռում են։ Միշտ մտածել ենք, որ չկա լուծումներ, չկան լծակներ, և ինչպես ազատվել սրանցից մինչև նոր ընտրություններ, ինչպես տեսնում եք, շատ դժվար է, ինչքան ցույցեր եղան, ինչքան բողոքներ եղան, բայց ոչինչ չի օգնում։ Այս կառավարությունը չի պատրաստվում ինքնուրույն հրաժարվել իրենց պաշտոններից և հեռանալ։ Լուծումը ես տեսնում եմ այստեղ՝ պետական քաղաքական հաշվետվության նոր ինստիտուտ ստեղծելու մեջ։ Հեղափոխությունները կարող են վտանգավոր լինել, թշնամին կարող է օգտվել իրավիճակից, այդ խախուտ իրավիճակից, և չգիտես թե ով կարող է հեղափոխությունից հետո զավթել աթոռը նորից։ Թույլատրել օրենքը խախտողներին ավարտել իրենց ժամկետը, դա էլ կարող է կործանարար լինել։ Մենք այլևս մտածում ենք, որ այլընտրանք չունենք, բայց կա այլընտրանք։ Լիգալ, խաղաղ, ուժեղ համակարգ, որը կպահանջի հաշվետվություն յուրաքանչյուր ղեկավարից, անկախ նրանից, ով է նա։ Սա քաղաքականություն չէ, սա համակարգ է, որը պաշտպանում է մեր երկիրը բոլոր ղեկավարների սխալներից։ Դիմում եմ բոլոր բլոգերներին, դուք ունեք 50,000 հետևորդ, 10,000, 5,000, կարևոր չէ։ Դուք ունեք լսարան, որ ձեզ վստահում է։ Դուք կարող եք դառնալ պատմական պատասխանատվության և հնարավորության մի մաս։ Մենք չենք խնդրում ձեզ աջակցել որևիցե կուսակցության։ Շատերդ եք ասում, ինձ հետաքրքիր չէ, ես չեմ ուզում քաղաքականության մեջ մտնել, կուսակցության անդամ լինել, սա կուսակցության հարց չէ։ Մենք ձեզ առաջարկում ենք միանալ մի շարժման, որը կարող է դառնալ Հայաստանի ժողովրդավարական ապագայի անկյունաքարը։ Դուք միշտ ասում եք, ժողովուրդը պետք է արթնանա, պետք է լինի իրական վերահսկողություն, ահա և այդ գործիքը։ Եթե մենք ունենայինք այս համակարգը տարիներ առաջ, այսօրվա աղետները կկանխվեին։ Մենք այսպիսի անհուսալի և տարակուսած վիճակում չէինք հայտնվի։ Եթե դուք իրոք ազգասեր եք, պետականասեր եք, սիրում եք հայրենիքը
ուզում եք որևիցե բան անել, լուծումներ եք փնտրում, ինչպես գիտեմ շատերդ եք դա ուզում։ Իմ ուժերով մենակ հնարավոր չէ, ես չունեմ մեծ լսարան։ Դուք շատերդ արդեն ինձնից առաջ եք անցել, վաղուց եք սկսել, հեղինակություն եք վայելում, ձեզ վստահում են։ Խնդրում եմ աջակցեք ինձ այս գաղափարը առաջ տանելու, հասցնելու մարդկանց, ձեր լսարաններին, նրանց գիտակցությանը և ձևավորելու այս ինստիտուտի համակարգի ստեղծման գործում անհրաժեշտ քայլերը, որպեսզի կատարվեն, անհրաժեշտ ձայները մենք ապահովենք, այստեղ ես ձեզ խնդրում եմ ձեր աջակցությունը։ Սա պատմական մի պահ է, եթե դուք մասնակցեք, ձեր անունը կմնա պատմության մեջ։ Ձեր լսարանը, ձեր ձայնը կարող են ազդել հազարավոր մարդկանց վրա, որոնք պարզապես չգիտեն, թե ինչ անել։ Եվ գիտենք, որ այդպես է, մարդիկ չեն հասկանում, թե որն է լուծումը, չգիտեն, չեն կարողանում տեսնել որևիցե լուծում։ Եթե օրինակ 4-5 բլոգեր միավորվեին, որ ունեն ընդամենը 50,000 դիտողներ, պատկերացնում եք, ընդամենը 4-5 բլոգեր կարող են մեծ պատմական քայլ անել, ապահովել 200,000 ստորագրություն հանրաքվեի ժամանակ։ Դա արդեն բավարար է ժողովրդական պահանջի համար։ Դա կարող է ստեղծել շարժում, որը կստիպի խորհրդարանին արձագանքել։ Այս նախաձեռնությունը կարող է դառնալ ձեր կողմից արված մեծագույն ծառայությունը մեր երկրին։ Մեր ապագա սերունդները շնորհակալություն կհայտնեն, երբ այս ինստիտուտը կփրկի երկիրը վտանգավոր առաջնորդներից։ Ձեր անունները կգրվի պատմության մեջ, որովհետև մարդիկ կտեսնեն, որ ովքեր են կազմակերպել այս կարևոր հաստատությունը, որը դարեր շարունակ, տարիներ շարունակ կծառայի ժողովրդին, որ երբեք թույլ չտա այսպիսի ապօրինություններով մարդիկ շարունակեն գրավել իրենց պաշտոնները, սպաղեցնել և շարունակել քայքայել երկիրը։ Ձեզ խնդրում եմ, միացեք, միավորվեք, բարձրացրեք ձեզ ձայնը։ Քաղաքական հաշվետվության խորհուրդը պետք է դառնա ժողովրդի վերահսկողության գործիք։ Մենք դրա կարիքը շատ ունենք, դուք էլ եք հասկանում։ Խնդրում եմ մտածեք այս մասին, խնդրում եմ ուշադիր լսեք բացատրությունը, թե դա ինչ հաստատություն է և ինչ կարող է անել։ Ցանկանում եք մասնակցել, խնդրում եմ մասնակցեք, խնդրում եմ օգնեք, աջակցեք։ Եվ ձեզ հարգելի դիտողներ, լսողներ, ունկնդիրներ այստեղ, խնդրում եմ նաև կարող եք հաղորդել ձեր սիրված բլոգերներին այս մեսաջը, այս իմ հղումը իրենց և խնդրել ժամանակ ծախսել մի քիչ վերանայել այս հանձնաժողովի մասին, իրականացման ծրագիրը, հասկանալ, թե դա ինչ է և ինչքան կարող է օգտակար լինել։ Մեզ պետք են ընդամենը 50,000 օնլայն ստորագրություններ, պետիցիա, որը ես դրել եմ արդեն Change.org-ում, կարող եմ մի քիչ ավելի շատ մշակել, բայց հիմնական գաղափարը դրված է, լինկը կդնեմ ես այս տեսանյութում, կարող եք գնալ և ստորագրել։ Բոլոր երկրների հայերը կարող են մասնակցել այդ ստորագրահավաքներին և եթե այդ պետիցիան հավաքի 50,000 ստորագրություն, մենք իրավունք ունենք այս նախաձեռնությունը նման համակարգի կառուցման, ստեղծման ներկայացնել ազգային ժողով։ Եթե մերժվի, եթե ասեն ոչ,
նման հանձնաժողովի ստեղծման օրենքով, ապա մենք կդնենք ժողովրդի քվեարկությանը։ Մեզ ընդամենը հարկավոր են 200,000-ից 250,000 ձայներ, որովհետև ժողովուրդը, եթե բնակչությունը 2.5 միլիոն է, դրա 10%-ը բավական է, որ օրենքը հաստատվի, նախագիծը ընդունվի, որովհետև ժողովուրդը այդպես է պահանջում։ Այսինքն սա շատ օրինական ձև է նման հաստատություն ստեղծելու համար։ Մենք ունենք այդ հնարավորությունը։ Խնդրում եմ բլոգերներին և ալիքներին ուշադրություն դարձնել այս նախաձեռնությանը և հասկանալ դրա կարևորությունը և հասկանալ, որ սա է լուծումը, որպեսզի ժողովուրդը կարողանա իր իրավունքները օգտագործել, կանգնեցնել, լռեցնել, հեռացնել այն պաշտոնյաներին, ովքեր խախտում են ամեն ինչ և դեռ կառավարում են երկիրը։ Շատ ժողովրդավարական երկրներ ունեն ամենամեծ թերություններից մեկը, երբ քաղաքական գործիչները խախտում են իրենց խոստումները և չարաշահում են իշխանությունը։ Եվ շատ հաճախ գոյություն չունի արագ և ուժեղ հաշվետվողականություն։ Նրանք կարող են շարունակել վնաս պատճառել մինչև հաջորդ ընտրությունները։ Ինչու է սա խնդիր։ Ընտրությունները անց են կացվում 4-5 տարին մեկ, սակայն սխալ քաղաքական որոշումները կարող են շատ արագ կործանել երկիրը։ Սովորական դատարանները չեն կարող արագ միջամտել իշխանությունների տարանջատման սկզբունքի պատճառով, իսկ քաղաքական գործիչները շատ հաճախ օգտագործում են իրենց պաշտոնավորման ժամանակը իրենց պաշտպանելու համար, օրենքների փոփոխելով, կաշառք, ընդդիմության ճնշումով և այլն։ Դրա համար այս գաղափարը ստեղծել նոր հատուկ մարմին քաղաքական հաշվետվության համար, վերահսկելու համար։ Սա կարևոր և լուրջ լուծում է։ Բազմաթիվ ժամանակակից ակտիվիստներ նույնպես առաջարկում են նման մոտեցում։ Այս մարմինը կարող է ունենալ հետևյալ անվանումները՝ քաղաքական էթիկայի դատարան, հանրային հաշվետվողականության խորհուրդ կամ ազգային ամբողջականության տրիբունալ, կամ էլ ինքներդ ընտրեք, անվանումը այդքան էլ կարևոր չէ։ Ինչպես կարող է այս մարմինը օրինակ աշխատել։ Դա ունի մի քանի բաղադրիչ տարրեր՝ անկախություն, իշխանություն, լիազորություններ, արագություն և հանրային մասնակցություն։ Բացատրեմ։ Այն չի ենթարկվելու ոչ մի պետական մարմնի, ընտրվում է քաղաքացիների և հասարակական կազմակերպությունների կողմից։ Ունի իրավասություն քննելու խախտված խոստումները, չարաշահումները և ծրագրային դավաճանությունները։ Կարող է առաջարկել հրաժարական, դադարեցնել քաղաքական իրավունքները կամ ժամանակավոր կասեցնել պաշտոնյաներին։ Աշխատում է շատ արագ, որոշումները կայացնում է մի քանի շաբաթի ընթացքում, ոչ թե մի քանի տարիների։ Քաղաքացիները հեշտությամբ կարող են բողոք ներկայացնել և բաց լսումներ անել։ Բերեք նայենք ինչպես կարելի է սա իրականացնել։ Հնարավոր է և անհրաժեշտ կլինի սահմանադրական փոփոխություն ու կախված երկրի օրենքներից։ Զանգվածային քաղաքացիական շարժումներով, հանրաքվեներով կարող են պահանջել այս նախագծի իրականացումը։ Նոր քաղաքական կուսակցությունները կարող են դարձնել սա իրենց հիմնական խոստումներից մեկը։ Ամփոփելով ասեմ, որ ժողովրդավարության ապագայի մի ուղղություն է սա, ստեղծելով համակարգեր, որոնք միայն ընտրություններով չեն սահմանափակվում, այլ ստեղծում են շարունակական
վերահսկողություն ողջ ժամկետի ընթացքում։ Հիմա բերեք ձեզ ներկայացնեմ նոր օրենքի նախագիծը, այսպես ասած սևագիրը, ազգային քաղաքական հաշվետվողականության խորհրդի ստեղծման համար։ Հոդված առաջին։ Նպատակ։ Ստեղծվում է ազգային քաղաքական հաշվետվողականության խորհուրդ, որի նպատակն է ապահովել ընտրված պաշտոնյաների և պետական ծառայողների հաշվետվողականությունը խոստումների խախտման, էթիկայի խախտման և պետական շահերին վնաս պատճառելու դեպքերում։ Հոդված երկրորդ։ Անկախություն։ Այս հաստատությունը անկախ մարմին է, որը չի ենթարկվում գործադիր, օրենսդիր կամ դատական իշխանություններին։ Այն հաշվետու է քաղաքացիներին միայն թափանցիկ զեկույցների և վերահսկման միջոցով։ Հոդված երրորդ։ Կազմը բաղկացած է 9 անդամից։ 3-ը ընտրվում են քաղաքացիական կազմակերպությունների կողմից, 3-ը անկախ մասնագիտական միավորումների կողմից, օրինակ փաստաբաններ, լրագրողներ, էթիկայի փորձագետներ և այլն։ Մյուս 3-ը պատահական ընտրված քաղաքացիներ են, բաց վիճաբանությամբ համապատասխան կամավորների շարքերում։ Անդամների ժամկետը կարելի է ընտրել 6 տարի։ Քաղաքական կուսակցությունների անդամները կամ ներկա պաշտոնյաները չեն կարող ծառայել այս համակարգի մեջ։ Հոդված 4. Լիազորություններ և պարտականություններ։ Քննել քաղաքացիների ներկայացրած բողոքները կապված հետևյալ հարցերի շուրջ. քաղաքական նշանակալի խոստումների խախտման հետ, էթիկայի խախտման, կոռուպցիայի և պաշտոնական դիրքի չարաշահման դեպքերի հետ, ժողովրդավարական սկզբունքների և սահմանադրական իրավունքների խախտման հետ, կազմակերպել հանրային լսումներ բողոքի ստացումից 30 օրվա ընթացքում, տալ պարտադիր առաջարկություններ, հանրային ներողություն, խախտման ուղղում սահմանված ժամկետում, հրաժարականի առաջարկություն, քաղաքական իրավունքների ժամանակավոր կասեցում դատարանի հաստատումով, քրեական գործերի փոխանցում դատախազությանը։ Սրանք կլինեն այն առաջարկները, որը նման խախտումների դեպքում լսումներից հետո կառաջարկվի տվյալ անձին։ Հոդված 5. Գործընթաց։ Ցանկացած քաղաքացի կամ խմբավորում կարող է ներկայացնել բողոք ապացույցներով։ Այս հանձնաժողովը պարտավոր է արձագանքել բողոքին 7 օրվա ընթացքում։ Քննությունները պետք է ավարտվեն 60 օրվա ընթացքում։ Հանրային լսումները պետք է հեռարձակվեն ուղիղ եթերով։ Պաշտոնյաները ունեն իրենց պաշտպանելու իրավունք։ Հոդված 6. Կատարման մեխանիզմ։ Երբ պաշտոնյան հրաժարվում է կատարել այս հանձնաժողովի որոշումը, քաղաքացիները կարող են դիմել արագացված դատական գործընթացի, չկատարումները կարող է բերել աշխատավարձի դադարեցման, արտոնությունների կասեցման և քաղաքական արգելքների։ Հոդված 7. Պաշտպանության չարաշահումներից սուտ կամ չարամիտ բողոքները պատժելի են տուգանքով։ Արդարացված պաշտոնյաները իրավունք ունեն պահանջելու հանրային իրենց հեղինակության վերականգնում։ Հոդված 8. Ուժի մեջ մտնելը։ Այս օրենքը
ուժի մեջ է մտնում, հրապարակումից և սահմանադրական գործընթացով հաստատումից հետո ներառյալ հանրաքվեն։ Ամփոփելով ասենք, որ այս հանձնաժողովը քաղաքացիներին տալիս է մշտական գործիք, վերահսկելու քաղաքական գործիչներին, պահանջելու գործողություն և պատժելու դավաճանությունը առանց տարիներ սպասելու հաջորդ ընտրություններին։ Իրավական հիմք քաղաքացիների օրենսդրական նախաձեռնության մասին օրենք կա։ Հայաստանի Սահմանադրության հոդվածը 202.1 Այն կոչվում է քաղաքացիների օրենսդրական նախաձեռնության իրավունք։ Հազարավոր քաղաքացիներ կարող են միասին հանդես գալ օրենսդրական նախաձեռնությամբ, ներկայացնելով ազգային ժողովին օրենքի նախագիծ, եթե նախաձեռնությունը ստորագրում են առնվազն 50,000 քաղաքացիներ։ Ազգային ժողովը պարտավոր է քննարկել քաղաքացիների ներկայացրած նախագիծը սահմանված ժամկետներում։ Երբ ազգային ժողովը մերժում է կամ ընդունում է ձևափոխված տարբերակով, ապա նախաձեռնողները իրավունք ունեն մեկնարկել հանրաքվեի գործընթաց, հավաքելով առնվազն 200,000 ստորագրություն։ Այս դեպքում նախագիծը ներկայացվում է հանրաքվեի և եթե այո քվեարկությունը մեծամասնություն է ստանում, ապա այն դառնում է օրենք, անկախ խորհրդարանի կամ նախագահի դիրքորոշումից։ Մեր նպատակն է ստեղծել անկախ և հանրային վստահություն վայելող մի մարմին, այս քաղաքական հաշվետվողականության խորհուրդը և քաղաքական կուսակցությունների ներկայացուցիչները չպետք է մասնակցեն այս խորհրդին։ Բացատրեմ պատճառները։ Մենք ուզում ենք անկախություն իշխանությունից և վստահություն հասարակության կողմից և խուսափել շահերի բախումներից։ Անկախություն իշխանությունից քաղաքական կուսակցությունները հաճախ ունեն կուսակցական շահեր, նրանց ներկայությունը կարող է փոխել խորհրդի որոշումները հօգուտ իշխանության կամ ընդդիմության։ Իսկ վստահության հարցով, եթե քաղաքացիները տեսնեն, որ խորհրդում կան կուսակցականներ, կկորցնեն վստահությունը այս հանձնաժողովի նկատմամբ։ Շահերի բախման վերաբերյալ կասեի, խորհուրդը պետք է կարողանա քննադատել ցանկացած իշխանություն առանց վախի, որ անդամներից մեկը կպաշտպանի իր կուսակցությունը։ Ով կարող է մասնակցել այս մարմնում, այս հանձնաժողովում։ Անկախ մասնագետները, օրինակ, իրավաբաններ, լրագրողներ, փորձագետներ, քաղաքացիական հասարակության կազմակերպությունների ներկայացուցիչներ և պատահականությամբ ընտրված սովորական քաղաքացիներ թափանցիկության մեթոդներով։ Մանիֆեստ իրական հաշվետու ժողովրդավարության համար։ Մենք, ժողովուրդս, արժանի ենք մի կառավարության, որը ոչ միայն ներկայացնում է մեզ ընտրությունների օրը, այլ հաշվետու է մեզ ամեն օր։ Ժողովրդավարությունը չի ավարտվում քվեարկությամբ։ Ժամանակն է, որ մենք քաղաքացիներս վերադարձնենք մեր լիազորությունները և վերահսկենք մեր վստահությունը արժանավորությամբ ծառայողներին։ Առաջին խնդիր՝ իշխանություն առանց հաշվետվողականության։ Տասնամյակներ շարունակ քաղաքական գործիչները խոստումներ են տալիս, հույսեր և հավատ ներշնչելով մեզ, մենք վստահում ենք մեր ապագան նրանց։ Բայց երբ նրանք դրժում են այս խոստումները,
չարաշահում են իշխանությունը խախտում սահմանադրությունը, կամ պարզապես մոռանում են մեզ, շատ հաճախ պատասխանը մեկն է. ոչինչ մենք չունենք լծակներ, որպեսզի ազդեցություն ունենանք։ Մինչև ընտրությունների նոր փուլը գա, արդեն շատ ուշ է, հանրային վստահությունը քայքայված է, թուլացած է ժողովրդավարությունը և վնասը անդառնալի է։ Երկրորդ, լուծումը շարունակական քաղաքական հաշվետվողություն։ Մենք առաջարկում ենք ստեղծել ազգային քաղաքական հաշվետվողականության խորհուրդ, անկախ ժողովրդի կողմից վերահսկվող մի մարմին, որը թույլ կտա քաղաքացիներին վերահսկել իրենց ընտրված պաշտոնյաների նրանց լիազորությունների ամբողջ ընթացքում։ Այս հանձնաժողովը կկարողանա ընդունել քաղաքացիական բողոքների շարք, իշխանության չարաշահման, կոռուպցիայի կամ դրժված նախաընտրական խոստումների վերաբերյալ, կազմակերպել բաց հրապարակային լսումներ, ներկայացնել պարտադիր առաջարկներ ներողության, ուղղման, պաշտոնազրկության կամ ժամանակավոր քաղաքական իրավունքներից զրկելու մասին, թույլ տալ արագ և արդար և թափանցիկ պատասխանատվություն մի գործընթաց առանց սպասելու տարիների։ Ինչու է սա կարևոր։ Ժողովրդավարություն, որը աշխատում է մեր ժողովրդի համար։ Այս նախաձեռնության նպատակը քաղաքական վրեժխնդրությունը չէ։ Սա ժողովրդավարության նոր մակարդակ ստեղծելու ուղի է։ Այլևս խաբված չլինել, չունենալ խաբված, ընտրազանգված, չունենալ կոռուպցիայով պաշտպանված պաշտոնյաներ, չլռել և անզորության պաշտոնավարման ընթացքում։ Այս հանձնաժողովը կլինի գործիք բոլոր քաղաքացիների համար անկախ կուսակցության պատկանելությունից։ Այն կդարձնի Հայաստանը օրինակ իրական ժողովրդավարության, քաղաքացիական վերահսկողության և հաշվետվողականության համար։ Մենք կարող ենք դառնալ աշխարհում այնպիսի մի օրինակ ժողովրդավարության մոդել, որին կարող են նայել, հիանալ և ընդօրինակել շատ այլ պետություններ, ազգեր։ Հարգելի ունկնդիրներ, ինչպես հասկացաք, լսարան բաժանորդների մեծ թիվ ունենալը շատ կարևոր է։ Խնդրում եմ բաժանորդագրվեք, կոմենտներում գրեք ձեր կարծիքները, դրեք հավանության կոճակը։ Սա մի կարևոր լուծում է, որ միասին կարող ենք դա գլուխ բերել։ Ես հղումը կդնեմ այս տեսահոլովակի տակ կոմենտների մեջ, դուք կարող եք գնալ և ստորագրել այդ պետիցիան։ Կարող ենք սկսել հենց հիմիկվանից։ Մեզ պետք են 50,000 ստորագրություններ, որպեսզի դա լուրջ ընդունվի ազգային ժողովի կողմից և դրանից հետո միայն կշարունակենք դնել հանրաքվեի։ Այս հաստատության կարևորությունը ինձ թվում է ձեզ հասկանալի դարձավ և սա կարևոր լուծում է, որի կարիքը մենք շատ ունենք։ Խնդրում եմ միավորվեք այս հարցում, բոլոր տարաձայնությունները դրեք մի կողմ, այստեղ ամբիցիաների խնդիր չէ, ով է սկսել, երբ է սկսել, ում միջոցով է եղել, բոլորս աջակցենք միմյանց, տարածենք և հասցնենք ժողովրդի գիտակցությանը, որ սա շատ կարևոր է։ Առայժմս այսքանը, հետագայում ավելի շատ կքննարկենք մանրամասները, իսկ պետիցիայի մեջ դրված է տեքստը հայերեն, ռուսերեն և անգլերեն լեզուներով։ Խնդրում եմ, պարտադիր չէ, որ գնաք վճարեք այնտեղ, որպեսզի ալգորիթմը բարձրանա և ավելի շատ մարդկանց այդ պետիցիան տեսանելի դառնա, դա ձեր գործն է, ինչպես կցանկանաք, այնպես էլ արեք։
Ինչպես հասկացանք, սա շատ կարևոր խնդիր է։ Ստեսություն ձեզ, շնորհակալություն, որ դիտեցիք։ Կհանդիպենք հաջորդ եթերում։